ցեզ հայ հորիզոն, ցեզի հետ է այսօր Մոնտրեալի հայ գետրոնի Ավետիստ Ահարոնյան սրահեններս։ Այսօր հոս դեղի գունենա համասկային Կեբեկի սանահին մասնաճյուղի քրական հանձնախումբին գազմագերբած շոր հանտեսը, ուր կներկայացվի Աբրումներ գիրքը հեղինակությամբ Անահիտ Բալյանին։ Գիրքը ներկայացուց Նյու Յորքեն հատկապես հրավիրված դոկտոր Հրանտ Մարգարյանը, իսկ գիրքի մեգենասներ Ռաքել Դեմիրջյանը։ Անահիտ Բալյանը ծեր բոլորին հավանաբար ծանոթ է, իրեն հանդիպած եք փեմերուն վրա իբր ասմունքող, եղած է համասկայնի աշխուժ կորձունյա անդամ եւ վարչական, իսկ այժմ մաս կգազմի համասկային Կանադայի շրջանային վարչության։ Այսօր սակայն ան կներկայանա իբր իր անտրանիկ քրքի հեղինակը, եկեք միասնաբար հետևենք այս շատ գեղեցիկ երեկոյին։ Խոստովանիմ սակայն, որ այս գիրքը չէր հրատարակվեր, եւ այս երեկո մեր համախմբում այս սրահեններս դեղի չէր ունենար, եթե ազնիվ անձնավորությունը, ժիր ու բծախնդիր, մշակութասեր ու հավատացյալ, ազգային մփարի ու շնորհալի, որոշումով մի պերգրալի, չգենար իմ ողքին ու չստանցներ գիրքի մեգենասությունը։ Այդ լուսավոր թեմքը մեր բոլորին ծանոթ, համասկայնի մոտ 4 տասնամյակներու իր ծառայությամբ, քրադարածի վաղեմի աշխուժ անդամներ են, գիր ու գիրքի սիրահար Ռաքել Դեմիրջյանն է։ Քանի թեր կանք, չենք արներ կանք, խիտ շարքերով ցեսի կուքանք, միասնական ու ներթաշնակ, հավերժ պայքար, միջ նախթանակ, ծեր ջանին մադաղ զինվորներ, մեր ռորորյա վեհ կրտիչներ, ձույցած ներեք, անմահներեք, ծեր շնորիվ հաղթելու ենք։ Գիտեմ, կարող ես, քիչ, բայց հզոր ես, հյունիկի նման գրգին գհարնես, հիշե անցյալդ, նահատակներդ, բայց նաև հիշե հաղթանակներդ, վգա Սասունդ, Սարդարաբադդ, վգա Արցախդ, բոլոր քաչերդ, նորեն գծնին քուարյամբ սնված, գդրիչ հերոսներ, վրեժով զինված։ Ժարակայթող լույս եք ու սեր, ազատադենչ ու հայասեր, խում ու աղոտ, քշոց, հուրվար, խաղաղ մինչեք, հոգով անմար, հազար հարկ ձեզ, վեհ անմահներ, կխոստանանք գանք չենք արներ, գշարունակենք բայկարը մեր, միշտ հիշելով սխրանքը ձեր։ Ինգեր ես կերի, զավակներուդ հետ անվաշպան, հարվածեր և ավերեր են, քմպետդ հայկական, նորություն չեք ես համար, թուրքի ավարն ու թանան, տոկա բիդի վերաթարնաս, տիրոջըտ իրական, աղջիկներով կեղանի, դղաներով քաչարի, բիդի կանչով հաղթանակի, լույսով հավատքի, ազատակրեն քեզ ու Արցախյան մեր մեկ թիզ ու հողի, ու բիդ կանքնիս նորեն, մռավ լերան նման վիթխարի, դեսեր եմ պարկ ու վայեք, դեսեր եմ չարդ, զրգանք, թշվարություն և տարաբանք, սերայի ալթը պալադին դակ շրջանեն, երկրաշարժիմը գուլ դված մեդաղի աման մնեմ ես, որ վերադարձալույս աշխար, հայր հուակործներու ձերքերուն մեջ ճարտար։ Հյուրասեր նոր դանս մեջ եղած եմ բդուղներով լի, քաղված թաշկի ծանքեր են բերի, մեծ պատերազմին, երբ դանգիրուհին թեր երիտասարդ դարձավ այրի, արդարորեն սնուցանելու իր հինգ որբերը սիրելի, անցավ գործին։
Երբ պատահեր, որ չկանցեր իր օրավահի գպարի, գլայի ավանդ պրավանին մոտ։ Մինչ տիրուհիս ճարպիկ, դակ հացեր արած, կգերակրեր իր որբերը փոքրիկ։ Ներկայիս հերու հողես հարազատ, բայց խաղաղ, ազատ, գանցնիմ ցերկե ցերկ, սերունդ է սերունդ, ապրեցնելու հուշերս, և թարմ, և անուշ։ Առանց քրագանության այս ազգը չէ գրծած ապրիլ։ Առանց քրագանության այս ազգը չէ կարողացած իր ինքնությունը արտահայտել։ Ադոր համար նման ծրտակներ և հոգելան այսօր մեր միջավայրի մեջ և այստեղ, և Մոնտրեալ, և արտասահման, և այլ տեղեր, ասիկա քրատոն է, հպարտության տոն է։ Ադոր համար ես քրատոն ուզեմ սևել այս տոնը և ստայն ուրեմն հարաչանալ։ Ինչ ապրումը, եթե ոչ, կյանք, ապրումը կյանք է, և հանդգնիլ մարդ խոսի իր ապրումներու մասին ասել է, պիտի լերարնես ամբողջ կյանքը, և կյանքի այդ հրվակները, և կյանքի ընթացքին կարողանաս առնել այն գետերը, որոնք քեզի կազմած են, որ դու եղած ես ադոր հետևանքով, այդ է ապրումներու փուն էությունը, և ասեմ, կյանքը ապրումներու բաղադրություն է, Անահիտի քիրքին այնպես մոտեցեք, Պացարիկ երևույթ է հայերենով քիրք հրադարագելը, քիտնալով հանթերս, որ արևդրական կամ շուգայական բան պիտի չունենա, սակայն մղումն է, որը մաքուր մղումն է, մաքուր դեղեմը գուքա, և ադիկա է, որ զիսկը կաչալեր է, որ ի վերջո, այսին հայերեն քիրք է, այսպես կամ այնպես մարդիկ կպնդրեն տեսնեն, թե մեջը սկացական ինչ կա և այլն, հետո աղջիկը, Անահիտը ուղնուծուծով հայուհի է, ամբողջությամբ հայուհի է, և ուրեմն այդ պետք է կաչալերել, պետք է սկացնել դալ, որ ժողովուրդ այսպիսի բանալ գոյություն ունի։ Այնպես որ այդ էր իմ մեծակույն մղիչ ուժը, և ինձ շատ քրություններ գուքան, անգեղծ ասեմ, քրություններ գուքան կպատասխանեմ, կամ եթե թելադրություն ունիմ, թելադրություններ գնեմ, բայց և միևնույն ժամանակ գհրջվիմ, որ գքրեն։ Հիմա չենք ագնգալեր, որ ամեն մարդ հսկայական, կարելի չէ, ովև ասքին մեջ, բայց և այնպես, եթե չքրեն, անոր ճիշտ այդ հագապատկերը պետք է նայինք։ Քրելը գա, որը գրնան մարդիկ այսինչ ճիշտ միտումներով և այլն բացատրել, կա նաև չքրելը ավելի վտանգավոր է, քան թե քրելը, թող կա քիրքը, թող գարտանք, թող դեսնենք, բայց երբ որ չեն քրեր կամ չեն, ադիկա է, որ ինձի կցավցն է, և ես շատ ուրախ եմ, հավասիկ այս մագարտակին, երդասարտներ, այսի եթե քրողներ կան, շատ կսիրեմ, որ գքրեն, և կքաչալեր եմ փոքր։ Այո, իսկ Անահիտին բանաստեղծությունները եթե նկատի առնենք, իբր բանաստեղծություն ինչպես կթասեք իր ստեղծագործությունները։ Հիմա նայ շատ դժվար հարցում է ադիգա իրականության մեջ։ Նախ մեկ բանաստեղծություն թադելու համար պետք է ամբողջովին ներծծվիս եւ առնես եւ ես բանաստեղծականություն բառը կորցածեցի եւ ադիգա քշեշտեմ շատ անգամ այդպիսի որակումը փաստելու, բացատրելու համար շատ խորեր պիտի երթաս, շատ խորքերը պիտի երթաս, և մանավանդ քեզի ինձի մեզի պես մարդիկ, որոնք տեսած են Վարուժան, տեսած են Սիամանտո, տեսած են Մեծարենց, և որ տեսած են ուրեմն բանաստեղծություն փառը ինքնին, մեր մեջ գերբարանքի մպանիմը, և ուրեմն պետք է սկուշ ըլլալ անգեղձորեն, և մեջ պախտադել, ադիգա երկրորդ քաչալերել որ քրեն,
չես գիտեր երբ ուր ինչպես հիմա Վարուժանի բոլոր բանասեղությունները հսկայական գլուխ գործոստներ չեն օրինակի համար բայց տեսար հանգարց այդ ընթացքին մեջ ասա գայծ մգել է եւ ես ադիգա եւ որ կուզեմ մենք բան չլանք այսին թադորի վիճակի մեջ նստած չլանք ընդհակառակը քաչալերող վիճակի մեջ չլանք որպեսզի կարողանանք այս աղջիկը կամ մարդը կամ տղան կամ զավակը ով որը եթե ունի դերմը պիտի բացահայտվի ադիգա սակայն պետք է քիչ զանազանել ոգին այդ ոգին գա արտահայտություններուն մեջ շատ անգամ քեղեցիկ դողեր գլան, քեղեցիկ արտահայտություններ գլան, անգերց արտահայտություններ գլան, իր կողմէ անգերց արտահայտ։ Այնպես որ ուրախալի երևույթ է ասիկա։ Ադոր համար ես քրադոն գսեմ ասոր։ Այո։ Շնոր հանդես բարը դիզաղելի է։ Քրադոնը ես շատ սիրեցի։ Քրադոն է, որտեղ քիրքի դոն է, քրագանության դոն է։ Շատ ուրախ ենք դոկտոր Մարգարյան, որ անգամ եւս մեզի հետ եք Մոնտրեալ, ցեզի առողջություն կմաղթենք եւ բարի վերադար։ Շատ շնորհակալ եմ Տամար, քեզի էլ հաջողություն, ամենայն հաջողություն կմաղթեմ։ Միշտ այսպես բատնեշի վրա եղիր։ Շատ խանդավառիչ նախ երևույթ էր Հարոնյան սրահը լեփլեցուն էր։ Այո, կրկի կինեցոնի հազվագյուտ կբադայի ասիգա, շատ աղվոր երևույթ էր, կնահադանքի խոսք կազմակերպիչներուն անշուշ համասկայնին, Անահիդին, որտեղ լայն շրջանակ ունի, Անահիդը մեզի ձանոթ է, միշտ մեզ ցերնարկներուն ներկա է, Անահիդը ոչս էլ չի գիտեր, կրկի սիրահար է, մեր մշակույթին սիրահար է, այնպես որ բնական էր, որ այսօր շատ-շատեր պիտի կային շնորհավորելու զինք եւ յուրահատուկ էր նաև այսօր ներկայացման ձևը, որովհետև նաև ցերնարգ էր, միայն կինեցոն կամ կինեդոն չէր, ինչպես որ դոկտոր Հրանտը ասավ, այդ ցերնարգ մներ ուրեմն ասմունք կար, երգ կար, փոքրերեն մինչև ավելի հասունները, շատ գեղեցիկ էր մոդեցումը, գեղեցիկ զարդարանքով, հեմին վրա թատրոններ, երգեր, ամեն ինչ էր, շատ հետաքրքիր էր։ Ես Մասնավորապես քնահատեցի դոկտոր Մարգարյանի ներկայացման ձևը։ Ընդհանրապես մենք վարժենք որոշ ցևիմը կրկի ներկայացման, այո, մեկնելով կրկի նյութեն եւ փորձելով զանք ներկայացնել հատված առ հատված, բայց դոկտոր Հրանտը շատ գեղեցիկ ցևով ներկայացուց հայտնի է, որտեղ ինք պրոֆեսոր է, վարժ է խոսելու, պեմատրիչ է, տերասան է, այնպես որ շատ թյուրությամբ կարտահայտե, բայց մոդեցումը շատ հետաքրքրական էր, քիչ ջարդարաբեդական էր կարծես, քիչ լուսանկարչական ձևով ներկայացուց եւ շատ հաճելի ձևով անցավ այդ ներկայացման ձևը եւ դարբեր անգուններ բացավ մեր մտքի մեջ։ Կարծեմ թե Անահիդը ինքը զարմացած, չեմ սեր զարմացած, անշուշտ Անահիդը շատ լավ գիտե իր գործի բարունակությունը կամ գեղեցկությունը, անշուշտ իր ապրումներն են, բայց այդ ներկայացման ձևով կարծեմ Անահիդը վերակդավ երկրորդ անգամ իր կրկի արժեքը, նախ շատ գնահատելի է եւ շատ խանդավառիչ է, որ երդասարդ նոր ուժեր ներմուծվին մեր քրագանութենեն ներս։ Նոր օրերու մանավանդ արևմտահայ քրագանության մեջ շատ ադիգա հուսատրիչ երևույթ է եւ այսօր այսպիսի բազմություն տեսնելը նաեւ հուսատրիչ է կնշանակե թե կան դակավին քրասերներ մեր ավանդություններով մեր մշակույթով հետաքրքրվողներ եւ միայն որոշ դարիքի ինձ նման անձեր չէին գային եւ երդասարտներ այնպես որ Մերաբական փայլուն կտեսնեմ այսօր եւ շնորհակալություն համասկայնին, որ այս արիթը մեզի ընձայեց այսօր։ Շատ շնորհակալ ենք Նուշիկ այս կարծիքիդ համար։ Մերսի ցեզիալ։ Անահիդը ամբողջ իր սիրտը եւ դաղանթը տված էր բանասերդություններու մեջ, նաեւ խանդավառությունը եւ հայրենասիրությունը, ինչ որ շատ լավ բացատրեց Ընկեր Մարգարյանը, մեր քաղաքին համար Անահիդը շատ լավ ուժ մնե
իր հայրենասիրությամբ, իր արվեստասիրությամբ, այնպես որ պիտի քուրքուրանք մենք Անահիտին վրա եւ իրեն առողջություն կմաղթենք եւ հաջողություն կմաղթենք։ Նաեւ շնորհավորություններ բոլոր մասնակցողներուն, Տիկին Ազնիվին, որ այնքան բան ներշնչած է Անահիտին եւ շատ լավ երեկո մներ, դարբեր ուրիշ քրական ցերնարկներ է Սելևոր հարաճ կերտանք, նույն բաները չենք կրկներ եւ շատ լավ էր ամբողջ ներկայացումը։ Կշնորհավորեմ համասկայինը եւ հաջողություն կմաղթեմ բոլոր ցերնակներուն եւ նպատակներուն։ Շատ շնորհակալ ենք։ Ուրախ էի, որ իմ կյանքիս մեջ իմ զավակներուս տված եմ այն, ինչ որ ես գիսատ թողած եմ։ Թեև ես բանաստեղծություն գրելը շարունակեցի, բայց եւ այնպես կուզեի ես ավելի բարձր դեղեր հասնել, բայց ընտանիք կազմեցի եւ զավակներ ունեցա, անշուշտ բարդականությունները շատ էին, բայց թրիչք տվի զավակներուս եւ հայրենասիրություն եւ սերն է որ կյանքը գկալե, սերն է որ թափ կուտա կյանքին, ուրիշ բան չետ համար, իսկապես։ Տիկին Ազնիվ, դուք հաճախ գասմունքեք թե ձեր կորձերը եւ թե ուրիշ հայ բանաստեղծներու կորձերը, այսօր սակայն առաջին անգամ լալով Անահիտին կորձը ասմունքեցիք, ինչպես կարժևորեք իր ոճը, ասենք։ Հրաշալի էր, իսկապես։ Դարբեր ենք իրար մե, նույնը չենք, եւ այդպես պետք է լա, չի գրնար լալ, որ ընթորինագուտ, չեմ սիրեր at նմանագել, ասենք, նույնը լալ, ոչ, պետք է դարբեր լանք, բայց շատ բարձր կքնահատեմ, շատ բարձր կքնահատեմ։ Ձեր բարձ կգադար Տիկին Ազնիվ։ Շնորհակալ եմ ցեզի բոլորիդ, ձեր ներկայության, թամար քեզի վարձքդ կդար, որ գվազես ամեն գոմ, իսկապես լույս կսփրես։ Շատ շնորհակալ եմ։ Շատ ուրախ եմ եւ շատ ուրախ եմ, որ Անահիտը ինձ դիմեց, որ ասկերքին մեգենասությունը ես առնեմ։ Իսկապես ես իրեն շնորհակալ եմ, ինքը պետք չէ ինձ շնորհակալ եմ ասեք։ Եվ մասնավորապես անցած շաբաթալ բարոն Հրանտ Մարգարյանը հերացանեց ինձի, բավական երկար խոսեցանք եւ ուզեց որ խոսի, ասի չէ, ես չեմ ուզեր խոսել, որովհետեւ ես բանեմ քիչ emotional եմ, չեմ գնար եւ չուզեցի խոսել, բայց ասածից պես ես շատ շնորհակալ եմ Անահիտին, որ ինձ դիմեց եւ առաջին թիմողը ինձ դիմած է եւ ես ոչ չէի գնար ասել։ Եվ մանավանդ համասկայնական ենք երկուսալ, ադորամար շատ ուրախ եմ։ Շատ շնորհակալ ենք Ռաքել, վարձքդ կդար։ Գսեն դարոսը ուրիշ կիրքերու։ Ինչպես միշտ գսեմ, աս ներկաները Անահիտին երկրբակուներն են, որովհետև ինքը այնքան հեզ, համեստ, նվիրված, բարի, ժպտուն, հայրենասեր եւ այսպես թե ուսուցչություն ըրած է, գիտեմ որ շատեր իր աշակերտները եղած են, ուրեմն ինքն է։ Իսկ ինչ էր գարձիկդ իր բանաստեղծություններու մասին։ Իր բանաստեղծությունները, ինչպես որ դոկտոր Հրանտ Մարգարյանը ներկայացուց, նորեն պիտի ասեմ ինքն է, իր ապրումներն է, իր մոդեցումն է, երևի թե մարդիկ երբ որ մտիկն են իրեն պիտի զարմանան, որ գա հիմա աս ներկայիս ասքան հայրենասիրություն, ասքան նվիրում, ասքան ազնվություն, բայց ինքն է, ադե Անահիտը։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Անահիտ գրնամ երևակայել այսօր քու զգացումներդ, երկար սպասված այս օրը վերջապես իրականացավ եւ մեծ հաջողությամբ։ Այսինքն սպասումը իսկապես արժեց եւ շատ գեղեցիկ էր գիրքը իր ամեն ծևերով, այսինքն դպակրությունը, մեջի գեղարվեստական բաժինը, եթե գրնաս խոսիլ մեզի նախ գիրքիդ մասին, քանի բանաստեղծական գդոր կա, քանի բաժիններ կա եւ այլն։ Այո, անգերձորեն չեմ հաշված ճիշտ որքան թիվով են, բայց 4 գլուխներու բաժնած եմ,
Առաջինը հայրենիք, որ շատ մեծ տեղ կգրավե իմ սրտիս հոգիս մեջ։ Երկրորդ բաժինը գուքա մոր բաժինը, որտեվ առանց մոր, գիտես, մեր կյանքը չլար, չի կոյանար եւ մայրերն են, որ ընդհանրապես կկաչալերեն մեզ եւ հունի գտնեն այն ինչ որ բանի գուզենք հասնել։ Եվ երրորդ բաժինը սիրո բաժինն է, որ մեջ չենք կրնար անբաժան մնալ, սերը գուքա ամբողջացնելու մեր կյանքը։ Եվ վերջապես վերջին բաժինը քեղոններ եւ ծոներ, ինչ կվերապերի այն անձերուն, որոնց համար հadouk ասանք սկացում ունեցած եմ կամ քնահատել ուզած եմ։ Հիմա անոնց շարքին շատեր կան, շատեր կան, նույնիսկ քեզի պետք է անդրադառնայի կամ ուրիշներուն, որ արժանի են այդ քովասանքին, բայց չեմ հասած ամենը հավաքել, որովհետև դված եմ, քրած եմ, բաժնած եմ եւ չեմ բահած ամենը քովս։ Պետք է վերանայիմ, պետք է օրմը ամենը գարկի բերեմ, որ ամեն մեկն ալ վերակտնեմ եւ ընեմ։ Անի հadouk քիրք կլա արդեն ինքնին։ Եվ եթե մտածենք ամեն մեկ բաժինը կարելի է հadouk քիրքի վերածել, անի ավելի ուշ։ Ասիգա գրնանգսել որ մեկնարկ մներ քու ասպարեզից, քրերու ասպարեզից հաջող փեմերու վրա քեզի գտեսնենք ուրիշ մեր մեծ բանաստեղծներու կորձերն է որ գասմուն քեզ ներառյալ քու մորդ կորձերը, բայց այս անգամ վերջապես քու գտ այսին ասիկու սեփական կորձերը դեն երբ որ այսօր լսեցիր այդ բոլորը որ ելան ասմունքերու քու կորձերը ինչ սկացիր անահիտ Այ շատ սկացված եղա իրական խոսքին բացը աչքերս շատ լեցվեցան մի քանի արդիվ բայց զսպեցի ինքս որովհետև դքեր պիտի լալ բայց հուզվեցա խոսքին բացը շատ հուզվեցա լա ասմունքներով լա երկերով լամ մորս իր ներդրումը բերած բաժինով որովհետև ամեն մեկը սրդիտ կխոսի գիտես հեղինակը տունես բայց ամեն մեկը իր տեղը կդավ գարձես եւ ժողովրդին մատուցվեցավ Եվ գուզեի նաև այդ ժողովուրդը ոգևորել, որովհետև այդ հայրենասիրական դողերուս մեջ շատ բանգար ներշնչող ժողովուրդին, քաչալերով, որբեսի այդ անթունթին մեջ որ ենք ներկայիս, չսենք որ մենք հոսենք հոսպիտի մնանք, ոչ, կյանքը կշարունակվի, կարևորը այդ հայրենիքը կամ հայրենիքի նկատմամբ մեր զգացումները, մեր սիրտերուն մեջ, մեր հոգիներուն եւ մտքերուն մեջ դեղ կտնե վար բահենք եւ հիշելով աշխատինք ադիմաստով Եվ իսկապես այդ մեկը ռիկ բատկամներ էին կոպանաստեղծությունները ամեն մեկը բատմություն մնալ գրնան կսել եւ եթե մտածենք այսին քու ամբողջ աբրած ցանկդ շրջանագդ այսօր դեղ կդավ քիրքին մեջը որտեվ այդպիսի միջավայրի մեջ մեծած ես անահիտ ագումբ թբրոց եւ այլն հայրենասիրությունը արդեն հոնգեգը պխի եւ մնացածնալ ինչպես որ բացադրեցիր ուրեմն այսօր բայց ներկայացված ծևը շատ հետաքրքրական էր եւ բոլոր ներկաներն նույն բանը ասին որ մենք այսպիսի քիրքի շնորհանդեսի ներկա չէինք եղած ամբողջ հայդակիր մներ որ Այպեն մինչև օֆե մեծ հաջույքով հետևեցանք։ Շատ ուրախ եմ անորամար, ճիշտ այդ էր նպատակս, որ սովորական շնորհանդեսը չլա, որբեսի մարդիկ սիրով կան նաև շնորհանդեսներուն, դեսնեն, որ դարբեր բաներ ալ գլան քիրքի ներկայացման ժամանակ, եւ իմ նպատակս նաև մշակույթ մանավանդ ներկայացնել էր, անդրադարձա քիրքիս ընդմեջեն արդեն թե քիրին, որպես իմ քրած գդորներս, թե հրայր բազեի լուսանկարներուն, որոնք ինքնին մեծ արժեք են, նաև նանին քրոջս, ինչ որ արվեստի իր վրցինով, ինչ որ թե գողքը անդրադարձած էր, թե մեջը գեղեցիկ նկարներով, ատկեզատ ասեղնակորձությունը ուզեցի մեջ բերել, հոմի նվիրական աշխատանքը այդտեղ, որտեվ Շուշի մասնաճյուղը իսկապես ներշնչեց ինձ, որովհետև գիտես նուրբ բաներ են, որ ադեններ չենք անդրադառնալ, որտեվ կմնան կարծես թե մեծ մամաներուն քով
Ես ուզեցի բերել աստեղ եւ ասել որ գաբրիթ էր, ադիալ մաս կգազմե մեր մշակույթին եւ որքան կարեւոր է մեր նոր սերունդին։ Փոխանցենք ադիգա, որբեսի սիրելով ունեն իրենքալ եւ շարունակականությունը շարունակվի այսինքն։ Այդպես այդ բաժինենց ուզեցի դարազները մեջ բերել, այդպես ալ հակվեցա, ուզեցի հայկական դարազով ներգայանալ, նաև անուշիկ հայ դղու եւ կամ հայ աղջկա դարազ փեմին վրա ներկայացնել։ Այսինքն մտածեցի ամենը, որ բան չփախցնեմ, ինչ որ մեր մշակույթին հետ կապված է։ Եվ գրնանք ասել, որ դարիներու փորձառությունը թեմերու վրա մեծ տեղ կխաղա ասպարակային։ Անպայման, անշուշտ։ Իսկ ինչու ընդրած էիք դոկտոր Հրանտ Մարգարյանը, որն է ինքն ներկայացնե գիրքը։ Որովհետև բացառիկ տաղանդմն է։ Որովհետև ինքը արդեն իր ունեցած հմդությամբ թադերական ըլլա կամ քրական դարբեր ցևով պիտի հաջողեր ադիգա ներկայացնել եւ որովհետեւ արվեստը գսիրեմ ամենը գսիրեմ ուրեմն նախընտրեցի որ ինք լա ներկայացնողը եւ գարձեմ սխալած չէի երբեք գարձեմ ամենքնալ սիրեցին շատ տրագան էին գարձիկները այդ մասին իսկ վերջին խոսք մեգենասին մասին Ռաքել Դեմիրջյանը դարիներու քրական հանձնախումբի մեջ աշխատած է եւ վստահ եմ որ հետը մդերմություն ունեիր այո շատ մդերմություն ունեի եւ իմ քեղոններուս մեջ անդրադարձած էի 2019-ին գրած էի իրեն համար հadoop բանաստեղծությունը ինչ որ ներկայացուցի հայդակրի մեջ սկիզբը շատ սիրելի անց է պետք է ասել քեղեցիկ դողերով ուզած էի իր քովերքը անել որովհետև շատ դժվար աշխատանք մներ որ կկատարեր ջամփորտելով ամեն դեղ հասնելու եւ իր ջամբրու գլեցուն քիրքերով վերադառնալու որբեսի մենք հոս հերու հայրենիքեն մղոններ անտին ունենանք հայքիր մեր դրամատրության դակ այսինքն հարկանքի արժանի անձնավորությունն է եւ քրած է իրեն այդ տողերը եւ բադայեցա որ գխոսեինք ասպես օրմը ասի որ Ռաքել բավական ժամանակ անցած էր եւ գսպասեի անհամբեր որ ինչպես պիտի ենեմ որ հաջողի մասքիրքը մեջտեղ բերել ի վերջո Ռաքել ասի Կուզես մեգենաս դառնալ իմ այս քիրքին, մի քանի բան գարտամ մեջ են։ Մեծ սիրով Անահիտը սավ, առանց դադամսելու մեծ սիրով Անահիտը սավ։ Այդ որը սավ ալ աչքերս լեցվեցան, փաթուկներով իրար քրկեցինք եւ ասի որ վերջ, այլևս կորձի պետք է անցնիմ իրաբես, որ աս ամենը մեջտեղ բերեմ։ Ալ ինչ որ պետք է եւ հաջողությամբ բսագեցիր այդ կորձը Անահիտ մեզի կմնա միայն ասել վարձկտ գադար այսօր գարձես աս սրահեն ներս այդ խանդավառությունը այդ նոր շունչը որը սկացինք եւ հբարդությունը որտեղ վերջի մեր Անահիտն ես իսկապես մեծապես կնահատելի է եւ գհուսանք որ այս մեկը գլա միայն առաջինը եւ ոչ վերջինը գսպասենք հաջորդ հրադարագություններով շատ շնորհակալ եմ այո որ պիտի չծկեմ քիրքը